Մասիս քաղաքում գործում է աղբավայր, որը չարիք է դարձել քաղաքի եւ հարակից բնակավայրերի համար։ Քամու դեպքում քաղաքը պատվում է ծխով եւ գարշահոտությամբ։ Տարածքի բնակիչները գրեթե ամենուր ահազանգում եւ բողոքում են, սակայն հարցը լուծում չի ստանում։ Աշխատող կազմակերպությունը արդեն Երևան քաղաքի, եթե չեմ սխալվում, Շենգավիթի, Մալացիայի վարչական շրջանների հետ եւս կնքել է պայմանագրեր եւ Երևան քաղաքից էլ է աղբ տեղադրվում մասի աղբավայր եւ աղբի ծավալները կտրուկ կաճել են։ Հետեւաբար հրդեհների թիվը եւ հրդեհների ծավալն էլ է մեծացել։ Մենք պետությանը, կառավարությանը ներկայացրել ենք, որ այս խնդիրը համայնքի ուժերով չի կարող լուծել։ Անհնար է լուծելը, որովհետև չունենք որովիցե, չունենք այդքան ֆինանսական միջոց, եւ սրա լուծումը ըստ էության հետևանալու է, կամ պետք է փակվի աղբավայրը եւ աղբը տեղափոխվի կամ ծածկվի հողով, կամ վերամշակման գործարան ստեղծվի։ Երկու դեպքում էլ կամ պետության աջակցությունը պետք է լինի, կամ մասնավոր ներդրողի։ Երկու դեպքում էլ միայն թղթեր են մեր կողմից բողոք խնդրանք պահանջներ, նրանց կողմից ինչ որ վարչարարություն, որին պետքա պատասխանային պատասխանել, գործուն միջամտություն, որովից է անգամ չի եղել։ 1999 թվականին Մասիսի նախկին քաղաքապետ Սաշա Հակոբյանը 99 տարով պայմանագիր է կնքել Մասիսի կոմունալ բնակարանային տնտեսության հետ, ըստ որի 4.9 հեկտար հողամասը որպես աղբավայր հատկացվել է բնակարանային կոմունալ տնտեսությանը, որը պատկանում է եղբորը Միշա Հակոբյանին։ Վարձակալության գումարը սահմանվել 58,000 դրամ, այնուհետև 2013 թվականին կնքվել է երկրորդ պայմանագիրը։ Այս անգամ 7.8 հեկտար տարածք, որի համար վարձավճար է սահմանվել 216,000 դրամ։ Տարածքը, որտեղ բնակարանային կոմունալ տնտեսությունը գումար է աշխատում, որովհետև ծախս չանելով։ Մեզ առաջարկում են, որ այդ աղբավայրը պետք է գործի այնքան, մինչև համայնքում, Մասիս քաղաքում նոր աղբավայրի տարածք հատկացվի, որպեսզի կարողանանք այդտեղ արդեն նորմատիվ ինչ-որ լուծումներով աղբավայր սարքենք։ Ստացվում է մեկ փոքր Մասիս քաղաքում մեկ կողմում ունենք դեռևս չլուծված աղբավայրի խնդիր եւ առաջարկում են երկրորդ վայրում եւ կստացվի, որ մի 10 տարի հետո Մասիս քաղաքը 4 բոլորը աղբա։ Աղբավայրը շահագործող ընկերության եւ Երևանում աղբահանություն կազմակերպող Սանիթեքի միջև կնքված պայմանագրի համաձայն Սանիթեքը Երևանի Շենգավիթ վարչական շրջանի աղբը եւս տեղափոխում է Մասիս։ Այդ իսկ պատճառով աղբավայրի վիճակը ավելի վատացել է։ Մայիսի 23-ին մեծ հրդեհ էր բռնկվել աղբավայրում, որի ընթացքում հազարավոր բնակիչների ահազանգերը որևէ արձագանք չեն գտել։ Մեր կողքից, հա, ես որպես փոխքաղաքապետ, բնակիչը զանգահարում է, ասում է՝ կրակ է, արեք հանգցրեք, ասում են ամեն կրակ չի, որ պաժառ է։ Մենք գործ ունենք, դիմեք քաղաքապետարան։ Այն հարցին, որ քաղաքապետարանը այս գիշերվա ժամը 2-ին ինչ պետք է անի, ծառայողական մի հատ 31-10 մագնիշի մեքենա ունենք, դրանով է արդյոք կրակը հանգցնելու, ասում են մենք մասնավոր տարած կրակ չենք հանգցնում։ Եվ միայն հաջորդ օրը, երբ շրջակա տարածքը պատված է եղել ծխով, արտակարգ իրավիճակների նախարարությունը ահազանգել է, սակայն կրակը ըստ փոխքաղաքապետի հանգչել է չագերտավոր մեկ ամսում։ Այնուհետև մայիսի 24-ին գրություն է ուղարկվել շրջակա միջավայրի նախարարություն եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն, որտեղ ներկայացված է եղել, որ այրվում է Մասիսի աղբավայրը եւ այն լուրջ վնաս է հասցնում շրջակա միջավայրին եւ անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել։ Սակայն բոլոր քայլերը վարչարարություն է եղել եւ գործնական ոչինչ չի կատարվել։ Ասում եմ, մենք եղել ենք դեպքի վայրում նշված օրը։ Ես դեպքի վայրում եմ եղել, ընդեղ մարդ չի եղել։ Գիշերը արդեն որ ահավոր են, ես ընդեղ եմ եղել, որովիցը մեկը այնտեղ չի եղել։ Եվ սա համարվում է քաղաքի թիվ 1 խնդիրը։ Եթե լուծվում է աղբավայրի հարցը, Մասիս քաղաքը մեծ, Մասիս քաղաքը չէ միայն, այլ շրջակա միջավայրում ապրող եւ ապրող մարդիկ փրկվում են մեծ խնդրից։ Ես վստահ եմ, որ սա հետագայում առողջությանը վնաս է հասցնելու։ Մեր մասով աղբավայրի հետ կապված միայն արագիլների հիմնական խնդիրն է։ Կապենք հաստատել շրջակա միջավայրի նախարարության հետ, որտեղ մեզ ուղղորդեցին հարցերի պատասխանը գտնել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունում։ Մեկ օր անց մեզ հետ կապ հաստատեց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության վարչության պետ Նարինե Ավետիսյանը, սակայն մոտ ժամկետում հարցը լուծում չի ստանա։ Ով շահագործում աղբավայրը իրավունքել ունի պայմանագրային հիմունքներով աղբավարներ։ Փորձել ենք ցայլ կանխել անկեղծ։ Հիմա մենք միակ բանը, որ մենք անում ենք, մոտ օրերս մենք արդեն երիտասարդ փորձենք, որ հաստատվի
նվազագույն պահանջները աղբավայրերի կորցող մոտակա միջև 5-6 տարի բերեն բնապահպանական քաղաքաշինական այդ նվազագույն նորմերին։ Անինա Հապետյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։